Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նիկոլ Փաշինյանի հետ քաղաքական հնարքների այլ մեր քաղաքական իրավիճակի մասին։ Նաբուլգեն Արսենյանը, Պապետյանը չեն բացառել, որ եթե հարկասրտադան օրենքով քննաբարացում ներկայացնի, իրենք միանա այսպես հանդիպում։ Դուք բացառում եք իշխանը։ Այսինքն դուք բացառում եք, որ կարող է հանդիպում լինել հա սրտազանի հետ։ Նման օրակարգ